Այսօր եկեք կարդանք գործ կարաքելոցը եւ բոլորս մեկ անգամ էլ անդրադառնանք, որ ամեն ինչի կողքին ինչ կան կարևոր է մեր կյանքում, որ Սուրբ Հոգին մեզ առաջնորդ ու տեր լինի, ինքը մեզ ասի ինչ անենք, ուր գնանք, ինչը չանենք, որ մենք կարողանանք իր ուզածով ապրել, որովհետև մարդկային կյանքի ընթացքում ով ուզում է սեղի, մանավանդ այսօրվա հավատացյալներս լավ գիտենք, մենք խոսում ենք, ինչ ենք ասում, որոշել եմ, որոշել եմ, որոշել եմ, իմ անձը, մենակ ես, ու մեր որոշումները մեզ ուր են հասցնում, այնտեղ, որտեղ, որ մենք այսօր քրիստոնեությունը հասցրել ենք, այսինքն, հիշում եք, այն Աստծո հոգին, որ մեր մեջ էր, այն մեծ դահլիճում, պատերի տակ էլ մարդիկ մի քանի շարքերով էին կանգնում, ուր են այսօր մեր կողքի մարդիկ, որովհետև մենք մեր կյանքի սկզբունքը չենք դրել այսպես, թող Սուրբ Հոգին ինձ սովորեցնի, Սուրբ Հոգին ինձ տանի, ուր պետք է, մենք գնում ենք ու ինչ ենք լինում, վայերի ենք արժանանում և գայթակղություն բառն է, որ շատերս իրականացնում ենք, վայ գայթակղություն բերողներին, ուրեմն կարդանք գործ կարաքելոց 13 գլուխը, ամբողջ գլուխը կարդալու եմ, ժողովուրդ ջան, որովհետև ես սրանից լավ բառեր ձեզ չեմ ասելու, ոչ էլ լավ մտքեր եմ ձեզ պատմելու, համաձայն եք ինձ հետ, այո, Անվամբոր եւ Որդվո եւ Հոգվույն Սրբո, ամեն։ Անտիոքում գտնվող եկեղեցում կային մի քանի մարգարեներ եւ ուսուցիչներ, ինչպես Բարնաբասը եւ Շմավոնը, որ Նիգեր էր կոչվում, Ռուկիոս Կյուրենացին եւ Մանայեն, որը Հերովդես չորրորդապետի հետ էր մեծացել, եւ Սողոսը։ Երբ սրանք տիրոջ ծառայություն էին անում ու ծոմ էին պահում, Սուրբ Հոգին ասաց, ինձ համար առանձնացրեք Բարնաբասին և Սողոսին այն գործի համար, որի համար ես նրանց կանչել եմ։ Այն ժամանակ ծոմ պահեցին, աղոտ կարեցին, նրանց վրա ձեռք դրեցին և ուղարկեցին։ Այսպես նրանք Սուրբ Հոգուց ուղարկված իջան Սել Եվկիա, այնտեղից նավարկեցին դեպի Կիպրոս և Սալամանիա հասնելով հրյաների ժողովարաններում Աստծո խոսքն էին քարոզում, Հովանեսին էլ որպես օգնական ունեին, ու երբ նրանք շրջեցին կղզին մինչև Պափոս, մի մոգ գտան, սուտ մարգարե, մի հրյա, որի անունը Բարեհեսու էր, որ Փող Հյուպատոս Սերգիոս Պողոսի իմաստուն մի մարդու հետ էր։ Սա Բարնաբասին և Սողոսին իր մոտ կանչելով ուզում էր Աստծո խոսքը լսել, բայց Ելիմաս մոգը, որովհետև նրա անունը այսպես էր թարգմանվում, դիմադրեց նրանց, ցանկանալով Փող Հյուպատոսի հավատից եղել։ Ապա Սողոսը, որը նույնպես Պողոս է կոչվում, Սուրբ Հոգով լցված նայեց նրան և ասաց, ով ամեն խաբեբայությամբ և խորամանկությամբ լցված սատանայի որդի, ամեն արդարության թշնամի, դու չես դադարելու տիրոջ ուղիղ ճանապարհները ծռելուց, և հիմա ահա տիրոջ ձեռքը քեզ վրա է, և կկուրանաս, և մի արժամանակ արևը չես տեսնի, Եվ իսկույն մութ ու խավար ընկավ նրա վրա, ու ման գալով ձեռքը բռնող մարդիկ էր որոնում։ Այն ժամանակ Փող Հյուպատոսը, երբ կատարվածը տեսավ, հավատաց զարմանալով տիրոջ վարդապետության վրա։ Եվ Պողոսը ու նրա հետ եղողները Պափոսից դուրս եկան Պամփյուլիայի Պերգեն,
Բայց Հովանեսը, որ նրանցից բաժանվելով վերադարձավ Երուսաղեմ։ Իսկ նրանք Պերգենից գնացին եկան Պիսիդիայի Անտիոքը։ Շաբաթ օրը ժողովարան մտան ու նստեցին։ Եվ օրենքն ու մարգարեների մասին կարդալուց հետո ժողովրդապետը նրանց մոտ մարդ ուղարկեց ասելով. «Մարդիկ եղբայրներ, եթե այս ժողովրդի համար հորդորական խոսքեր ունեք, խոսեցեք»։ Պողոսն էլ վեր կացավ, ձեռքը շարժեց ու ասաց. «Ով Իսրայելի մարդիկ, եւ դուք, որ Աստծուց վախենում եք, լսեցեք. Այս Իսրայելի ժողովրդի Աստվածը ընտրեց մեր հայրերին եւ Եգիպտոսի երկրում պանդխտության ժամանակ բարձրացրեց ժողովրդին եւ հզոր բազուկով նրանց այնտեղից դուրս բերեց. Եվ մոտ 40 տարի համբերեց նրանց վարքը անապատում. Եվ երբ Քանանի երկրում 7 ազգ կործանեց, դրանց երկիրը նրանց տվեց որպես շառանգություն. Եվ դրանից հետո մոտ 450 տարի նրանց դատավորներ տվեց, ինչպես Սամուել մարգարեն, եւ ապա թագավոր ուզեցին, ու Աստված նրանց 40 տարով տվեց Կիսի որդի Սավուղին, Բենյամինի ցեղից։ Ու երբ նրան հերացրեց, Դավթին հանեց նրանց համար թագավոր լինելու, ու Մանասին էլ վկայություն տվեց ու ասաց. «Ես Հեսեի որդի Դավթին գտա, իմ սրտի համեմատ մի մարդ, որը կկատարի իմ ամբողջ կամքը»։ Ես ուզում եմ սրա վրա էլի մի անգամ ուշադրություն դարձնենք։ Մենք հա խոսում ենք Դավիթը Ուրիայի կինը, Դավիթը Ուրիայի կինը, սաղանգիր են արել Դավթի Ուրիայի կինը, բայց որ Դավիթը Աստծո կամքը կատարող մարդ էր, մենք դրան չենք անդրադառնում։ Ու Դավիթը երևի երկնքում հեշտ չի ամաչում, ասում է 1000 անգամ կրկնեք, իմ մեղքը իմ երեսով տվեք, բայց փառք Աստծո, որ իմաստուն էի ու տիրոջ ճանապարհը բռնեցի, տեսեք Դավթի համար ինչա գրված. «Իմ սրտի համեմատ մի մարդ, որ կկատարի իմ ամբողջ կամքը»։ Երանի մենք էլ դառնանք այսպիսի մարդ։ Աստված իր խոստման համաձայն այս մարդու սերնդից Իսրայելի համար փրկիչ անեց Հիսուսին, նախ Հովանեսը, նրա գալստից առաջ, ապաշխարության մկրտությունը քարոզեց Իսրայելի ամբողջ ժողովրդին։ Երբ Հովանեսը ավարտում էր իր ընթացքը, ասաց. «Ձեր կարծիքով ես ո՞վ եմ»։ «Ես նա չեմ, բայց ահա, իմ ետևից գալիս է մեկը, ում ոտների կոշիկներն արձակելու ես արժան չեմ»։ «Մարդիկ եղբայրներ, Աբրահամի ցեղի որդիք, և ովքեր ձեզանից Աստծուց վախենում են, փրկության այս խոսքը ձեզ ուղարկվեց»։ Սակայն Երուսաղեմում բնակվողները և նրանց իշխանավորները, քանի որ ոչ նրան ճանաչեցին, ոչ էլ մարգարեների ձայները, որ ամեն շաբաթ օրը ընթերցվում է, կատարեցին դրանք նրան դատապարտելով, ու թե և մահվան ոչ մի պատճառ չգտան, Պիղատոսից պահանջեցին, որ նա սպանվի։ Ու երբ կատարեցին այն ամենը, ինչ նրա մասին գրված էր, փայտից իջեցրին նրան ու գերեզման դրեցին, բայց Աստված նրան մեռելներից հարություն տվեց։ Եվ նա շատ օրեր երևաց նրանց, ովքեր նրա հետ Գալիլեայից եկել էին Երուսաղեմ, որոնք ժողովրդի առաջ նրա վկաներն են։ Եվ մենք ավետում ենք ձեզ բարի լուրը, թե ինչպես այն խոստումը, որ հայրերին էր տրված, Աստված կատարեց մեզ նրանց որդիների համար, Հիսուսին հարուցանելով, ինչպես գրված է երկրորդ Սաղմոսում. «Դու իմ որդին ես, ես այսօր քեզ ծնեցի»։ Եվ նրան մեռելներից հարություն տալու վերաբերյալ, որ էլ երբեք ապականության չի դառնալու, նա այսպես ասաց. «Ես քեզ պիտի տամ Դավթի անփոփոխ խոստումները»։
Նույնպես ուրիշ սաղմոսում ասում է. Քո սրբին ապականություն տեսնել չես տա։ Բայց Դավիթը իր սերնդի մեջ ծառայեց Աստծո կամքին եւ ննջեց, դրվեց իր հայրերի հետ եւ ապականություն տեսավ։ Բայց նա, ում Աստված հարություն տվեց, ապականություն չտեսավ։ Արդ ձեզ թող հայտնի լինի, մարդիկ եղբայրներ, որ այս մարդու միջոցով մեղքերի թողություն է ավետվում ձեզ։ Եվ նրանով, ով որ հավատա, կարդարանա այն բոլոր բաներից, որից Մովսեսի օրենքով չկարողացա կարդարանալ։ Արդ զգուշացեք, որ չլինի թե ձեր վրա գա այն, ինչ մարգարեներում ասվեց. Տեսեք անարգողներ, զարմացեք ու կործանվեք, քանի որ ես ձեր օրերում մի գործ եմ կատարում, մի գործ, որի մասին եթե մեկը ձեզ ասեր, երբեք չպիտի հավատայք, Անվակում մարգարեին ա մեջ բերում անում։ Ո՞ւմ ա վերաբերվում ես տողերը։ Ես ուզում եմ ես տողերը մի անգամ էլ կարդանք ու բոլորս էլ իմանանք, Իսրայել նշանակում է Աստծո համար առանձնացված ժողովուրդ։ Նոր Իսրայելը մենք ենք, եւ ավելի խստագույնս մեզ է ասվում, եթե այդ շնորն էլ անարգենք, հապա ինչով պիտի լվացվենք ու մաքրվենք։ Տեսեք անարգողներ, եւ զարմացեք ու կործանվեք, քանի որ ես ձեր օրերում մի գործ եմ կատարում, մի գործ, որի մասին եթե մեկը ձեզ ասեր, երբեք չպիտի հավատայք։ Ու երբ հրյաները ժողովարանից դուրս եկան, հեթանոսներն աղաչում էին, որ հաջորդ շաբաթել այդ բաները քարոզեն իրենց։ Երբ ժողովուրդը արձակվեց, հրյաներից ու հրեության դարձած բարեպաշտ մարդկանցից շատերը գնում էին Պողոսի Բարնաբասի ետևից, որոնք նրանց հետ խոսում էին ու համոզում, որ շարունակեն Աստծո շնորի մեջ մնալ։ Եվ հետևյալ շաբաթ օրը գրեթե ամբողջ քաղաքը հավաքվեց Աստծո խոսքը լսելու։ Երբ հրյաները այս ամբոխը տեսան, նախանձով լցվեցին, Պողոսի ասած խոսքերի դեմ խոսելով հակաճառում ու հայհոյում էին։ Այստեղ էլ ուզում եմ մի բանի ուշադրություն դարձնենք, որը մեր բոլոր մարդկային արարածներին, սկսած առաջի ծնունդ առած կայեն մարդուց առեսօր թակավորում է, նախանձով լցվեցին։ Ո՞ւմ եք նախանձում, ձեր արարչի, հա՞, իհարկե։ Մարդը դեռ եթեմական պարտեզից Աստծո հետ ոնց որ մտել էր ասպարեզ, ես էլ Աստված դառնամ։ Ինչի՞ մարդ, ինչի՞ ես ուզում Աստված դառնաս, միթե նրան նմանությունը ու պատկերը քեզ քիչ էր։ Մենք ուզում ենք արարածից արարիչ դառնանք, որը երբեք մեզ չի հաջողվելու։ Եվ ես նախանձ ասած հատկությունը օրն էսօր եկեղեցու ամենաոխերիմ թշնամին է, եկեղեցին կործանող ամենամեծ ուժը, եւ շատ շատերը առանց աջուձախ նայելու թույլ են տալիս, որ այս հատկությունը իրենց մեջ շարունակվի։ Պողոսը եւ Բարնաբասն էլ համարձակորեն ասում էին. Նախ պետք է, որ Աստծո խոսքը ձեզ ասվեր, բայց քանի որ դուք մերժում եք, ու ձեզ արժան չեք համարում հավիտենական կյանքին, ահա մենք դառնում ենք դեպի հեթանոսները, որովհետև Տերը այսպես պատվիրեց մեզ ասելով. «Քեզ հեթանոսների լույս նշանակեցի, որ դու փրկություն լինես մինչև երկրի ծայրերը»։ Հեթանոսները այս լսելով ուրախանում էին, տիրոջ խոսքն էին փառավորում, եւ բոլոր նրանք, որ հավիտենական կյանքի համար էին սահմանված, հավատացին, եւ տիրոջ խոսքը տարածվեց ամբողջ գավառում։ Բայց հրյաները գրգռեցին բարեպաշտ ու երևելի կանանց ու քաղաքի գլխավորներին, և հալածեցին, հալածանք բարձրացնելով Պողոսի ու Բարնաբասի հանդեպ, նրանց դուրս արեցին իրենց սահմաններից։
Եվ նրանք իրենց ոտների փոշին թափ տվեցին նրանց վրա եւ եկան Իկոնիո եւ աշակերտները ուրախությամբ եւ Սուրբ Հոգով լցված էին։ Տեսեք, մենք կարդում ենք, սկզբից կարդում ենք, Սուրբ Հոգով միաբան հավաքված աղոթեցին, կարդում ենք, որ Սուրբ Հոգին իրենց թելադրեց, թե ում առանձնացնեն, կարդում ենք, որ էլի ծոմով աղոթ քարեցին, է ինչի, արդեն գիտեին։ Նախնի հավատացյալների լավը գիտեք ինչներ, այդքան իրենց վրա վստահ չէին։ Ես ամեն ինչ գիտեմ, կարող է իմ ամեն ինչը ճիշտ է։ Միշտ ուզում էին աղոթեին, հանկարծ չսխալվեին։ Այսօր մենք ենք, որ այսքան վստահ ենք։ Ես ինչ չգիտեմ, որ մի հատ էլ աղոթեմ, մի հատ էլ ծոմ պահեմ, եւ ինչ է։ Այսօր Աստծո եկեղեցին դարձրել ենք այս մի փոքր բուրը, մի փոքր բուր, այն էլ կիսատ պրատություններով լի, համաձայն եք։ Եթե չհամաձայնվեք, գնացեք ձեր տունը ձեր անձը քննեք։ Ես սա վստահ եմ ասում, ինչու, որովհետև անձս քննել եմ ու տեսել, եթե Աստված հանկարծ ինձ նորից մի երիտասարդություն տար, նորից մի ապաշխարություն սկսեի, լրիվ ուրիշ մի ապաշխարություն պիտի ապրեի, այն ապաշխարությունը, ինչ որ ապրեցին այս առաքյալները։ Եվ այստեղ ուզում եմ մի քանի վրա, բանի վրա ուշադրություն դարձնենք։ Այս մարդիկ գնացին, ասում ա Սուրբ Հոգուց ուղարկված գնացին, այսինքն իրենք չէին, որ այդ տեղերը որոշած գնացին, հապա Սուրբ Հոգով ուղարկված գնացին։ Բայց հասնելով այդ տեղերը ինչ արեցին, հրեաների ժողովարանը մտան, Աստծո խոսքն էին քարոզում եւ Հովանեսին էլ օգնական ունեին։ Եթե Սուրբ Հոգին իրենց ուղարկել էր, ես ինչի էր հրյաների մոտ ուղարկե, չէ՞ որ հրյաներն էին, որ Երուսաղեմում խաչեցին Հիսուսին։ Մենք լավ իմանանք, այն օրը մեկի հետ խոսում էինք, ասում ա հինուխտը անցավ, հինուխտը ես ու դու ենք անցկացնում, հինուխտը Աստված չի անցկացնում, հինը նորի շարունակությունն ա։ Տեսեք, քանի մեջբերումներ, որ արեցինք, որոնք հինուխտից էին, հա՞։ Եվ մենք տեսնում ենք, գնում են այդ հրյաներին, որովհետև Պողոս առաքյալը ուրիշ մի տեղ ասում ա, առաջ հրյային և հետո հույնին, հեթանոսին, Աստված բոլորին է քարոզում, և Աստված շատ ուզում է, որ մենք սկզբում սկսածին քարոզենք, հետո նոր չսկսածներին։ Շատ հաճախ մենք մարդկանցից լսում ենք, մենք արդեն ապաշխարած ենք, մեզ է կեկե ասում, այո, ապաշխարածներ ջան, նախ ապաշխարելը մինչև կյանքի վերջն ա, դուք ոնց հասցրեցիք, ըտենց կարճ ու կոնկրետ ապաշխարեցիք ու ձեր լրությունը դրեցիք։ Երկրորդը, որ ապաշխարել ես, քեզ Աստծո խոսքել ոչինչով չի հանդիմանում։ Եթե Պողոսի նման, Պետրոսի նման, Հակոբոսի, Հովանեսի նման մարդիկ հանդիմանվում էին այդ խոսքից, ես ու դու ով ենք։ Մարդիկ, որոնց վրա ուզում էին պատճառներ գտնեին ու չէին գտնում, այս մարդիկ են մարդիկ են, որ հիշում եք Հրեաստանում, Երուսաղեմում ծեծում էին, արգելում էին, ասում էին մի գնացեք, այդ հարության Քրիստոսի մասին մի պատմեք, բայց մեղք չէին գտնում վրաները, որ ասեին, դուք ես գողը, ավազակը, բանսարկուն, թալանչին չեք, չէ, չէին գտնում, որ ասեին, ու այս մարդիկ գնում են, այստեղ հետաքրքիր մի տեսարան է նկարագրվում, ուրեմն այստեղ խոսվում է մի մոգի մասին, Սուտ Մարգարե, ազգությամբ հրյա, անունը Բարեհեսու, ասում ա իրա անունը, որ թարգմանվում էր, ինչ էր դառնում, ելի մաս, ու սա գնացել մի բարձր պաշտոնյայի էլ Հովանի ա վերցրե իրա վրա, Փոխյուպատոսի մոտա, և ինքը ինչի չի ուզում ես Փոխյուպատոսը լսի Աստծո խոսքը,
Իրա ստերը չի ընդունի, չի ճանաչի։ Ինքը կկործնի պաշտոնյա, ինքը կկործնի բարձր հովանի, ինքը ուրիշների մոտ էլ իր հեղինակությունը կկործնի, չէ՞։ Եվ այստեղ ուզում եմ Պողոսի ու այս մարդու զրույցը լսեք։ Սողոսը ասում է, որ նույն Պողոսն է, որ կոչվում է, Սուրբ Հոգով լցված, նայեց այդ ելիմաս մոգին ու ինչ է ասում, ասաց, որ ամեն խաբեբայությամբ և խորամանկությամբ լցված Սատանայի որդի ես, ամեն արդարության թշնամի, դու չես դադարելու Տիրոջ ուղիղ ճանապարհները ծռելուց։ Ուրեմն այդ ստությունը պատահական ստություն չէր, Տիրոջ արդարության ճանապարհները ծռելու համար էր։ Ինչի են մարդիկ ուզում, որ Տիրոջ արդարության ճամփեքը ծռվեն, որ մարդիկ իրենց ենթակայության տակ մտնեն, չլինի թե մարդը մնա Աստծո ենթակայության տակ։ Ինչու? Աստծո ենթակայության տակ մտած մարդը ազատ է, մարդու ենթակայության տակ մտած մարդը ծառայ է, ծառային հեշտ կղեկավարես, ազատին չես կարող։ Եվ սրանք Սատանայից դրտված, Սատանան լավ գիտեր, Քրիստոսով ազատագրվածներին ինքը չէր կարող ծառայեցնել, և մարդիկ էր գտնում այս մոգի նման, որոնց միջոցով ամեն խաբեբայությամբ ու խորամանկությամբ մարդկանց ծառա էր բռնում։ Եվ տեսեք ինչի ասում, եվ հիմա, ահա Տիրոջ ձեռքը քեզ վրա է, կկուրանաս, եւ միարժամանակ արևը չես տեսնի, եւ իսկույն մութն ու խավարը ընկավ նրա վրա, ու ման գալով մարդ էր որոնում, թե ով իրենք առաջնորդի։ Այստեղ ուզում եմ մի մեծ սխալի մասին անդրադարձանենք։ Մենք այնքան քաղցրալեզու հավատացյալներ ենք, ավելի քաղցր քան Աստված, ավելի սիրող քան Աստված, ավելի ներող քան Աստված, աչ ու ձախ օրհնում ենք մարդասպանից, գողից, ավազակից բռնած օրհնություններ ենք հղում։ Այս առաքյալը գլխի չէր, որ ինքը պիտի սիրեր, ներեր, հա՞, գտար ժողովուրդ, Աստծուց արդար մի եղեք, Աստծուց ներող մի եղեք, մինչև դուք իրականությունը չխոսեք, այսօր ինչի մեր խոսքը այս Պողոսի խոսքի նման իրական կուրություն չի տալիս մեկին։ Առաջ մարդիկ ասել են, վայ, բերանը ծրվի, մարդ ու բերանը ծրվի, գնացի հասի ականջի մոտ։ Այսօր մենք 7 տակով ենք ասում, բերանը ծրվի, չի ծրվում, ինչի՞, կեղծավոր ենք։ Իսկ կեղծավորների բարերը Աստված չի լսում, Աստված սրբության և արդարության ճամփեքի մեջ քայլող, Սուրբ Հոգու ղեկավարությունը ընդունողների խոսքն է լսում։ Եվ մենք տեսնում ենք, որ այդ ժամանակ ինչ կատարվեց, ասում են, Փոխիոպատոսը երբ կատարվեց, զարմացավ Տիրոջ վարդապետության վրա։ Ինչ վարդապետություն, ուրեմն այս մարդը, այս առաքյալներից շատ լուրջ քրիստոնեական վարդապետությունը լսել էր, չէ՞։ Այսօր եթե մեզ հարցնեն, որն է այդ վարդապետությունը, երևի չկարողանանք պատասխանել։ Մի քանի ժամանակ առաջ մի մեծահասակի հետ ենք խոսում, ջահելներից է շատ դժգոհում, ասում ենք, բայց մեր վարդապետության մեջ կա, ասում ենք, մեծ ահասակներ, բարի խրատ տվող եղեք ջահելներին, ինչի եք դժգոհում, խրատ եք, ասում ենք, չեն լսում։ Հարց ես տալիս, բայց մինչև կխոսեիր, դու աղոթել ես այդ մարդու համար, դու այդ մարդուն Աստծո գահի առաջ դրել ես, դու քո կյանքը Սուրբ Հոգու առաջնորդությանը ենթարկել ես, չէ, բա ո՞նց խոսքը ազդեցություն պիտի ունենա։ Մենք գիտենք, թե որ ասում ենք քրիստոնյա ենք, ուրեմն գիտեք մենք ինչ ազդեցիկ մարդիկ ենք, բայց ո՞ն վրա ենք ազդում, ոչ մեր տներում ազդեցություն ունենք, ոչ մեր շրջապատում, հա՞, ոչ մեր համայնքում, ոչ մեր եկեղեցում, բալա ո՞րն է մեր ազդեցությունը։
Ուղղակի մենք չգիտենք մեր քրիստոնեական վարդապետության արժեքը, որ համաձայն դրա ապրենք, աղոթենք եւ Սուրբ Հոգուն թույլ տանք, որ մեզ առաջնորդի, ամեն բան կլինի այնպես, ոնց որ եղավ առաքելական շրջանում։ Պողոսն ինչ է ասում։ Այդ երևույթը տեսնելով, նրանք էլ ավելի են համարձակ խոսում, Պողոսը ու ասման նրա հետ եղողները Պափոսից դուրս եկան Պամփիլիայի Պերգեն, բայց Հովանեսը նրանցից բաժանվելով վերադարձավ Երուսաղեմ։ Այ մարդ, դուք փոխհյուպատոս մարդ եք քթե, ուր եք տեղաշարժվում, մի լավ փոչը բռնեք, տեղը տեղին սովորացրեք։ Մի օրինակ կարդացի, հեշտ չեմ մոռանում, այս մուդին, որ մի արթնության ժամանակ լուրջ քարոզի չաեղե, մեկին քարոզե յանի դարձիա բերե, խմո, խարպեցող մարդ, անցելա որոշ ժամանակ, այս մարդուն գնացե ցեխերի մեջից գտելա, այս հարբածը որուշկի աեկի, ասում է, դու են չիր, որ ինձի քարոզեցիր ու ես դարձի, ինձ դարձի բերեցիր, ասում աղբեր ջան, ցավնենա ես քեզ դարձի բերե, դրա համար ես ընգե ցեխերը, որ Աստծո դարձին ռաստ գայր, ես ցեխերում էլ չէ իր հայտնվի, մենք լիքը մարդիկ ենք դարձի բերե, ցեխերի մեջ, կեղտոտ, մրոտ խեղճերը, և ցավալին ինչա, մեր դարձի բերածները հեչ ուշքի չեն գալիս, որ պատմեն, թե մենք իրենց ոնց ենք դարձի բերել։ Ուրեմն շատ կարևոր է, որ մենք դարձը թողնենք Աստծո Հոգուն, թողնենք Աստվածը աշխատի այդ մարդկանց վրա, և իրենք գնում են։ Մենք տեսնում ենք, որ այս մեծ փոփոխությունը տեսած Հովանեսն էլ թողնում Երուսաղեմ է դառնում։ Այ Հովանես, դու ինչ նոր ճանապարհ ես բռնել։ Այստեղ երևում է, որ մարդիկ ոչ իրենց սրտի ուզածն էին կատարում, ոչ էլ իրենց կամքի թելադրանքը, Սուրբ Հոգուն էին ենթակա, ուր տանում էր, գնում էին, ինչ ասում էր, անում էին, ու այս մարդիկ գնում են, տեսեք ինչ է ասում, ինչ արեցին, Անտիոքում շաբաթ օրը ժողովարանը մտան նստեցի, այս Պողոսը ու Բարնաբասը, մենք որևէ տեղ, որ գնացել ենք, նստել ենք, հլը մեկը մեզ հարց ուղի, չէ, մենք մտածում ենք, մենք ենքան կարևոր ենք, մենք պիտի քարոզենք, մենք պիտի անենք, այս մարդիկ մտածում են, Աստծո Հոգին ենքան կարևոր է, հլը լռեն, նստեն, տեսնեն հիմա իր այդ Հոգին իրենց միջոցով ինչ պիտի անի, տեսեք ինչ ա կատարվում, ասում ա այդ ժողովարանի կառավարի, չէ, այսպես ասած, երբ օրենքը ու մարգարեների մասին կարդալուց հետո ժողովրդապետը նրանց մոտ մարդ ուղարկեց ասելով, մարդիկ եղբայրներ, եթե այս ժողովրդի համար հորդորական խոսքեր ունեք, խոսեցեք, ուրեմն խոսքը մարգարեական և օրենքի խոսքը, բայց այսօր ինչ կարևոր է, որ սա գրվում է գործ կառաքելոցի մեջ, Հիսուս եկավ օրենքը և մարգարեները կատարելու, Հիսուսը ավետարաններում քանի անգամներ մեջբերումներ արե օրենքից ու մարգարեներից, և հիմա էլ է ժողովարանում խոսվում է, իրենք էլ որպես հրյաների եկել են, ասում է, հորդորական բան ունեք, ինչու չունեն, և տեսեք որտեղից է սկսում Պողոսը, մենք յուրաքանչյուրին իր հասկացած ու հասկանալի տեղից պիտի խոսենք, երբեմն մենք մարդկանց ասում ենք, լրի ու լսի, լսի քեզ ինչ եմ ասում, բայց դու ինչ գիտես այդ մարդը ինչ հասանելիություն ունի, որ դու ասում ես, ժողովուրդ, մի օր մի ճամփորդության էի, հավատում եմ, որ Աստծո Հոգին էլ ինձ տարել էր այդ բանը սովորեցներ, քրիստոնյաներ են, որ եկեղեցու անունը կուզեք տվեք, լիքը ժողովուրդ,
մի հատ վարորդ մի մեծ ավտոբուսա քշում ու թեքվել այս ամենագլխավորին, ասում է, ոնց որ հասկացա դու քրիստոնյա եք, հա՞, հա՞, ասում է, ասում է, հլե լսեք, մի քիչ էլ էի ձեր քրիստոսից ինձ պատմեք, էլի, իմ պապա, ասում է, Սիրիայից ա եկել, ու հերս Սիրիայից մի սուրբ գիրք ա բերել, ու բաներ ա խոսում, որ սուրբ գրքի հետ հեչ կապ չունի. Այս բոլոր քրիստոնյաները մեկը իրա սուրբ գրքից չի խոսում, ու խմբով գնում են այս վարորդի մոտ. Այս վարորդը մեկ, խմբերը մի քանի ու խմբեր. Ախպեր ջան, հլը լսի, է, լսի, տես քեզ ինչ եմ ասում. Ախպերը լսում, լսում, ասում, չգիտեմ ինչ ես ասում. Իմ հոր սուրբ գրքում սենց ա գրած. Այս խումբը գնում ա, գալիս ա այն մի խումբը. Ախպեր ջան, լսի, է, լսի, տես ես քեզ ինչ եմ ասում. Իրա եսն էլ ասում. Էլի այս վարորդս ոչ տանում, ոչ բերում, ասում է, չգիտեմ ինչ եք ասում, իմ հոր բերած սուրբ գրքում սս բանա գրած. Եվ մի քանի պատվիրակություններ են գնում այս վարորդին մի բան սովորացնելու. Ու տենց էլ չկարողացան սովորացնեին, որովհետև այս վարորդը հայտարարեց, ես չգիտեմ դուք ով եք, ես չգիտեմ դուք ինչ եք խոսում, բայց իմ հոր բերած սուրբ գրքում սս բաներ կար գրած. Երանի, մենք մեր հոր սուրբ գրքի մասին այդ ենց վստահ խոսեինք, ոչ թե գնայինք, գայինք ու ասեինք, ախպեր ջան, լսի, ես ինչ եմ ասում. Այս Պողոսն ու Բարնաբասն էլ ախպերներին իրենց եսից բան չասեցին. Որպես հրյա ժողովուրդ պատմեցին, թե լավ իմացեք էն խոստումը, որ դեռ Եգիպտոսի գերության մեջ գտնվող ժողովրդի համար տրված էր, որ այդ ժողովրդին աստված Եգիպտոսից հանեց, տեսեք ինչ մանրամասներով ա պատմում, 40 տարի պտտացրեց են անապատում, ինչու, որ իմանա ինչ կա նրանց սրտի մեջ, հա՞, այդ աստվածը ինչ արեց, Հիսուսին ուղարկեց, դատավորներ էր տվել այդ նույն Իսրայելին, թագավորներ էր տվել այդ նույն Իսրայելին, և Դավիթ թագավորի օրինակն ա բերում, ասում ա, նրա ցեղից մեկին հանեց, և ասում ա, ինչու ոչ Սավուղի հապա Դավթի ցեղից, որովհետև ինչ կարդացինք, ինձ սրտի համեմատ մի մարդ, որ կկատարի իմ ամբողջ կամքը. Մենք հաճախ անդրադառնում ենք մարդու մեղքին, առանց անդրադառնալու, որ նա Աստծո կամքի մեջ որքանով ա հաջողակ. Հիշում եք Դավթի կյանքի շատ օրինակներ, շատ, այն պատանի Դավիթը բրբե, չկար մրաթուշ, կառների մոտից բերել են, գնում ա պատերաս, ուզում են շորեր հագցնեն, զենքեր կախեն խեղճի վրա, ախար քայլում եմ, ասում անհարմար ա, հանեք հլը, ազատ քայլեմ գնամ, երևի բոլորը զարմանում են, այ երեխա, ազատ քայլքով դու այդ հսկային ո՞նց կհաղթես, ախար քեզ ինչ ա պետք, վահան ա պետք, սաղավարտ ա պետք, հա, թուր ու սուր ա պետք, բայց Դավիթը դրանցով չէր գնում Գողիաթի վրա. Ասմով այս անթերպատ փղշտացին կանգն է, զորած տիրոջ ժողովրդին ա անարգում, էն էլ ուրախանալով, ծիծաղելով, ասմ ա հեսա, քեզ ծվեն, ծվեն անեմ, տամ, թրջուններն ու տեն, ես են են են, կալիս ա էլ, յանի թե եղածըտ ինչ ա, Դավթի հայտարարությունը, դու ինձ գալիս ես իմ վրա, նիզակով, սրով, թրով, ես քո վրա գալիս եմ, զորած տիրոջ անունով, Երանի մենք էլ կարենայինք սենց բաներ ասեինք, հա, հազար Երանի, թող Դավիթն էլ լսի մեր խեղճությունը, բարեխոս կանգնի Քրիստոսի առաջ, ու այս Դավթի սերունդից եկավ շնորների տերն ու փրկիչը, ու տեսեք, ասում ա, ինչ արեցին, ասմա նրա մասին Հովանեսն էլ եկավ պատմեց, որ ինչ էր քարոզում,
Apașharutian măcărtuțiune carozeț Israelii ամբողջ ժողովրդին. Ինչ ա մկրտությունը? Ոնց որ օրենքն էր ուխտ, հիշում եք? Աստված Մովսեսին ասում է երկու քարե տախտակները, որ տվեցի, ձեռքովդ գցեցիր, փշրեցիր, բայց երկու քարե տախտակ սարքի, որ գաս նորից վրան գրեմ, տանես ու տաս Իսրայելին, ինչի՞, ինքը օրենքով ուխտ էր արել, ու փշրվել է իր համար մեկ էր, ինքը այդ ուխտը պիտի նորից գրա, որ հանձներ Իսրայելի ձեռքը. Եվ հիմա մկրտության ուխտը, որ եկավ, Հիսուսը առաջի խոսքը, որ քարոզեց, ինչ ասեց, ապաշխարեք, եւ մկրտությունը դրեց նոր ուխտի հիմք, չէ, որ մենք ինչ պիտի անենք, պիտի սովորենք, ընդունենք եւ ամենասուրբ երրորդության անունով մկրտվենք, որ դառնանք ուխտի զավակներ, ճիշտ է? Եվ ես Հովանեսն էլ եկավ քարոզեց ու ինչ ասում, ես ձեր սպասածը չեմ, որովհետև Իսրայելը գնում էր, թե ահա Մեսիային պիտի գտնի, ասում ես նրա կոշիկները անգամ արձակելու արժանավոր մեկը չեմ. Այ Հովանես ջան, Աստված քեզ ասում է, դու դեսպան ես, դու էլ ասում ես կոշիկ արձակելու արժան չեմ, ես ինչ հակադրություններ են? Աստված քեզ ինչ կոչում տալիս է, դրանք մի կրկնի. Դու ով ես, քեզ ոնց ես ընդունում Աստծո առաջ, դա կրկնի, համաձայն եք? Երբեմն մենք գնում ենք, դու որ ինչ շնոր ես տվե, տեր, դու որ պարգևներ ես տվե, լավ է արե, բա ես ով եմ, ես Սուրբ գրքի հերոսներից մի կարևոր բան սովորենք. Այսօր կարդում եմ, Աբրահամ Աստուն ասում է, այ Աստված ջան, ախար ոնց կլնի, ես 100 տարեկան եմ, ոնց երեխա կունենա, իր դարդը լացելուց հետո անցնում է Սառայի դարդին, ասում է, ախար 90 տարեկան է, էդի ոնց երեխա պիտի բերի, Աստված ինչ է ասում, հենց ասում է, էդ քո մտածած կինը, էդ երբեք երեխա չբերելու, այդ ենթակայությունը չունեցող կինը քեզ որդիա ծնելու. Այո, մենք պիտի թվարկենք, թե մենք ով ենք, թող Աստված ասի, թե ինքը մեր միջոցով ինչ կանի, ճիշտ է? Եվ տեսնում ենք, որ ասում է Երուսաղեմում այդ բնակիչները, հլը տեսեք ինչ էր թվարկում, բնակվողները, նրանց իշխանավորները, քանի որ ոչ նրան ճանաչեցին, ոչ էլ մարգարեների ձայները, որ ամեն շաբաթ օր ընթերցվում է, կատարեցին դրանք, ինչ նրան դատապարտեցին, վրեն մեղ չեն գտեվորանը, օրինակ այդ նույն քահանայապետը, որ դրեց շապիկը ճեղքեց, ասում է սրանից մեծ հայհոյություն, ինքը նենց է ներկայացնում, ոնց որ Աստծուն հավասար մեկն է, չէ՞, քահանայապետ ջան, բան չի, ռիսկդ չներեց, տանես կախաղանանես, որովհետև սրտիդ խորքում վախենում էիր, ու տարար Պիլատոսի մոտ, վախդ որ թաքցնես, որ ուրիշները չիմանան ինչա, Պիլատոսին էլ մի բան էլ պատիվ կտաս, թե դու ինչքան մեծն ես իմ համար, ես բերել եմ, որ դու դատանես. Եվ իրական մկրտության ժամանակ շեշտվում է, այս դավանանքի կարճ բանաձևն են արտասանում ու շեշտում են Պոնտացի Պիլատոսի ժամանակ խաչված Քրիստոսը, ինչի՞, հրյաները իրենց հավատի առաջնորդին, իրենց Աստծոն հեթանոսների ձեռը մատնեցին ու հեթանոսների միջոցով դատաստան արեցին, բայց ասում է, դուք որ նրան սպանեցիք, Աստված հարություն տվեց, Աստված հարություն ա տվել, ու ասում է, լավ կարդացեք Սաղմոսում ինչ է ասվում, ինչ է ասվում, երկրորդ Սաղմոսն են կարդում, դու իմ որդին ես, ես այսօր ծնեցի քեզ, հետո ինչ ա կարդացվում,
35 սաղմոսնակ արթացվում, քո սրբին ապականություն տեսնել չես տա, ասում ա Դավիթն այս խոսքերը գրե, բայց ինքը գերեզման ա դրվել, ապականվել ա, մեկ ուրիշի մասին ա խոսում, որ ապականություն չի տեսել։ Եվ տեսեք ինչ ա ասում, բայց նա, ում Աստված հարություն տվեց, ապականություն չտեսավ, արդ ձեզ թող հայտնի լինի մարդիկ եղբայրներ, որ այս մարդու միջոցով մեղքերի թողություն է ավետարանվում ձեզ։ Քրիստոս Հիսուս մարդու միջոցով մեղքերի թողություն է քարոզվում։ Երբ էին մեղքերը թողնվում, երբ զոհով Աստծո դեմ էին գնում, Եվ Աստված այդ զոհը ընդունում էր։ Երբ Աստված զոհը չէր ընդունում, մեղքը կթողնվեր, ոչ երբեք, ոչ երբեք։ Հիշում եք, Սավուղն էլ զոհ մատուցեց։ Սամվել մարգարեն է ասում, հիմարի մեկը։ Ինչի՞, այ Մարգարե ջան, չէ՞ որ դու 40 որոշ ժամանակ առաջ այդ նույն Սավուղին թագավորեցիր, որովհետև այդ թագավորը իրան ու գլուխ բաներ էր անում ու իրան թվում էր իր արածներով Աստծո մոտ ընդունելություն կգտնի, Մարգարեի բերանով Աստված պատասխանում ա, դու իմ աչքին հիմար ես ու ես քո արածով այևս քո սերունդիս չի լինելու Իսրայելի վրա թագավոր, 40 տարի թագավոր ես, բայց իրականում երբ էր այդ հիմար խոսքը, շատ կարճ ժամանակ է, չէ՞, ու տեսնում ենք, որ այս մարդու արյունով բոլորս մեղքերի թողություն ենք ստանում, ինչի ասենց հաստատ հայտարարվում, որովհետև այդ զոհը Աստված ընդունեց, մշտնջենական զոհա, ամեն կաթիլ արյունը կաթելուց Աստված ընդունում ա, դրա համար մենք կասկած չենք ունենում, որ մեղքերի թողություն ու քավություն ենք գտնում, բայց նրանով, ով որ հավատա կարդարանա այն բոլոր բաներից, որից Մովսեսի օրենքով չկարողացա կարդարանալ, բա ինչի էր տրված Մովսեսի օրենքը, Մովսեսի օրենքը մենք լավ պիտի սովորենք, որ իմանանք ինչքան թերություններ, ինչքան պակասություններ և ինչքան ապիկարություններ ունենք մեր մեջ, ճիշտ է թե չէ։ Եվ ինչ է ասում, տեսեք, ես էլ մարգարեական խոսքա, անարգողներ, զարմացեք ու կործանվեք, քանի որ ես ձեր օրերում մի գործ եմ կատարում, մի գործ, որի մասին եթե մեկը ձեզ ասեր, երբեք չպիտի հավատայք։ Այսօր գնում ես մարդկանց, ասում ես, ասում ես, այդի հավատալու, բանա ինչ որ Հիսուսի արյունով ես թողություն քավություն եմ ստանալու, մեռնեմ հարություն եմ առնելու, ու երբեմն ինձ գեշ-գեշ դատավճիռներ են իրանց կայացնում։ Երբեք ձեզ համար դատավճիռներ մի կայացրեք, ինչի՞, մեր դատար խոսքերի համար էլ ենք Աստծուն պատասխան տալու։ Եվ ինչ է ասում, երբ ժողովուրդը արձակվեց հրյաներից, հրեության դարձած բարեպաշտ մարդկանցից շատերը գնում էին Պողոսի ու Բարնաբասի հետևից, ահա եկավ նախանձի գործոնը, ոնց թե, ես ժողովրդապետն եմ ու ես կան մարդ գնան նրանց հետևից, այս օրը տենց գործոններ մեր մեջ կան, շատ, շատ, ոնց թե են մեկը բանանի խումբա հավաքվե կողքերը, ընենց անենք ցրենք, եկնա դու էլ հավաքի, ես ուզում անպայման ցրելու գործ անես, հավաքելու գործ արա, ինչի ես ընգեն նախանձի գիրկը, արդարության գործերի հետևից եղի, ու հիմա եկել են ժողովրդին գրգռում են, ում են գտնում, իցավ մեզ կանանց, կանանց են գտնում,
Pare paștanat. Vor hanume poosi u Barnabasi de. E sunt și ea ca naste rova mengor slav hajovă. Tune s-ar corne la cănică, candorne la cănică. E că reține el mituna. O te rele în clav candu. E te iurea canciură smătați în canii Martin Pacea Rova Ceana Parvele sau o tateriți. Ce? În ce a avut data asta în pitilini? În oră, mechi e trosumeng să înțareți mi gânait manja masnerin. Ies vor mătațumem hancărți astvați în pianchi manja masnere că hane e data asta niți halum așem linu. La vesanum. În end zăhcea, tobolul mercheret pervit să talven mașven gânan. În ce ești du halum așlinu? Iar pe man meng ce încuzum mercheră mervereaiți halum așline în gânan? Mercher din ce nanu? Mezen halum așan. Uteți nu meng vor, ez hetanosnerin, heta cărcrumer Hristos Nova. Dursenec, e sărant asmenec, mezaranțin patmec, urahațelen. Saia havata. Martik երբեմն կարդում են, որ սահմանված էին. Այո, ես հավատով ինձ կարող եմ այդ սահմանվածների խմբի մեջ դնել. Չէ՞, անհավատություն դրսևորելով այդ փրկության սահմանվածների խմբից ինձ հանեմ դնեմ դուրսը. Դրա համար ես նույն Պողոս Առաքյալը մեզ ասում է. Ահով դողով ձեր փրկությունը գործեք. Տեսեք ինչ է ասում Պողոսը. Նրանք դառնում են դեպի հեթանոսները, որովհետև Տերը այսպես պատվիրեց մեզ ասելով. Քեզ հեթանոսների լույս նշանակեցի, և դու փրկություն լինես մինչև երկրի ծայրերը. Իրեն տիրոջ ասացնա հետաքրքրում. Եվ ինչ ա լինում? Տիրոջ խոսք ասում է տարածվեց ամբողջ գավառում. Հրյաները գրգռեցին, հալածան կարեցին ու դուրս հանեցին իրենց սահմաններից. Այս մարդիկ մարդկային սահմաններից դուրս են հանվում, բայց մի սահման կա, որից երբեք չեն զրկվում. Նրանք ասում է իրենց ոտքի փոշին թափ տվեցին, նրանց վրա եկան Իկոնիո. Եվ աշակերտները ուրախությամբ ու Սուրբ Հոգով լցված էին. Տեսեք, գավառներից իրենց կարան դուրս վտարեն, բայց իրենց Սուրբ Հոգու լեցունությունից և ուրախությունից հեռու չեն կարող վանել, չեն կարող վտարել այս բաներից. Թող Տերը տա, մենք մեր կյանքում փորձառենք, ամեն տեղից վտարվենք, բայց լցվենք Աստծո ուրախությամբ և Սուրբ Հոգով. Եվ մենք տեսնում ենք, այն ժամանակ էին լցվում ուրախությամբ և Սուրբ Հոգով, երբ մեծ հալածանքներ կար իրենց առջև. Մեր կյանքի հանգստությունից չի, որ մենք պիտի լցվենք ուրախությամբ ու Սուրբ Հոգով. Մենք կարող ենք ամենանեղ պայմաններում մեր ուրախությունը չկորցնենք և Սուրբ Հոգու լեցունությունը չկորցնենք. Այսօր մեր վերջի աղոթքը ով կանի? Emma Kuir, du ganes?